Միացյալ Նահանգներում կա այսպիսի մի նահանգ, որ կոչվում են Նյու Մեքսիկո, որտեղ ապրում էին ապաչիներ, պաբլո ցեղեր, մոտ 800, մոտավորապես գուցե եւ ավել ցեղեր կային Միացյալ Նահանգներում, միջև Կանադա եւ Անդեն, եւ սրանք մշտապես իրենց կռի պատրիարքների մեջ էին, և նրանցից շատ ցեղեր բացարձակապես վայրենիներ էին։ Բայց հա, երբ որ խորանում ենք այս մարդկանց կենցաղի մեջ, լավագույն օրինակն է Նյու Մեքսիկոյի տարածքում պահված իրենց բնակավայրը որպես թանգարան, և այնտեղ կա իրենց բնիկների տների հատակագիծը։ Կարծես թե թվում է, թե գերեզմանոց է, որովհետև ինչպես թե ննջասենյակներ են, միայն մեկ մարդու հասակով, ուրեմն այդտեղ եղել է գետնահակ տնակներ մեկ մարդու հասակով, որ պիտի պարկեն, և մնացած ժամանակը անց են կացրել դրսում։ Եվ ահա, խոսքը այսօր վերաբերվում է Հիսուսյան կրոնավորների, ֆրանսիացի կրոնավորներին, որի մասին ես առանձին խոսել եմ, ամերիկյան, հյուսիսային ամերիկյան մարտիրոսներն են նրանք, Father Hyre Brebeuf-ի գլխավորությամբ։ Եվ ահա նրանք Ֆրանսիայից 1630-ականներին ճանապարհորդեցին դեպի Կանադայի Նյու Յորքի շրջանը, որպեսզի ապրեն այս բնիկների հետ, որոնք կոչում էին հյուրոններ, և այդ հյուրանների մեջ ապրելով իրենք մտադիր էին սովորել նրանց կենցաղ լեզուն և տեսնել ամեն ինչ ներսից։ Եվ ակա այս կրոնավորներից, կենդանի մնացած կրոնավորների հիշողությունները առայն, որ բնիկների կենցաղը մի սարսափելի բան էր, իրենք ամբողջ ցեղով, այսինքն թե հասարակությունը իրենց ապրում էր նույն հարկի տակ, ինչպես արդեն նկարագրեցի ձեզ հատակագիծը, և նաև այդ նույն տեղում նաև իրենց ձուքարանն էր, ուրեմն նրանց ճաշերը պատրաստված էին շատ կեղտոտ, ղեկավարվում էին այս քրմերի կողմից, որոնք պարզապես տարբեր տեսակի սատանայական ծեսեր էին անում, և հիմնականում զբաղված էին իրար թալանելով ցեղերը։ Նաև սրանք ունեին սովորություն մարդակերության, գերիների անդամներն էին ուտում, սա փաստ է, և ոսկորները գտնված են, նաև ունեին սովորություն թշնամիների գերեզմանները բացել և դիակները հանել, որից էլ տարածում էր ժանտախտ։ Ահա այս ֆրանսիացի սրբերը ապրելով սրանց մեջ, պարզապես սարսափահար էին այս ամեն ինչից, և նրանք, ովքեր ունեին մարդկային զգացմունքներ, այ հյուրուն ցեղերից, կրոնավորները նրանց բացատրում էին կյանքյան մահության մասին, Քրիստոսի մասին, և հատկապես ընկալելի էր դա հիվանդներին, որոնք մեռնում էին, և ահա, երբ որ մանավանդ երեխաներն էին մեռնում այս համաճարակներից, և մահանալուց առաջ արդեն այդ ընտանիքը պատրաստ էր լինում հավատալու ի Քրիստոս և մկրտվելու, որը և կրոնավորները կատարում էին։ Եվ ահա հյուրոնների քուրմ ղեկավարները, տեսնելով, որ մկրտությունից անմիջապես հետո պաստորին հաջորդում է մահը, իրենք սկսեցին մեղադրել Հիսուսյան կրոնավորներին, քրիստոնյա կաթոլիկ, որ նրանք մահ են սփռում, որ այդ մկրտությունը կապված է մահվան հետ։ Իրականում կրոնավորները, այս քահանաները մկրտում էին մեռնող մարդկանց, և այդ հասկացողությունը դեռևս չկար նրանց մեջ։ Այնուամենայնիվ
Հիսուսյան այս սրբերի աշխատանքը շատ մեծ էր իր հյուրոնների ցեղի մեջ, շատ դարձի եկածներ կային, և սակայն ցավոք սրտի նրանք հարձակվեցին, ենթարկվեցին Իրիկվոյ կոչվող ցեղերի հարձակմանը, որոնք գալիս էին Նյու Յորքի կողմերից, և այս Իրիկվոյները շատ սարսափելի, ուրեմն հանցագործներ էին, մարդասպաններ էին, որոնք ոչնչացրին ամբողջ ցեղը հյուրոնների և բանտարկեցին կրոնավորներին, թեպետ կրոնավորներին արդեն ասվել էր ներսից, որ ահա Իրիկվոյները պիտի հարձակվեն, բայց կրոնավորները որոշեցին մնալ, և նրանց առաջնորդ էր իհարկե հայ Բրիբիովը, որին մերկացրին, ծաղրում էին նրան մկրտությունը, երացրած ջուր լցնելով նրա վրա և խաշելով նրան, ծաղրում էին նրա խաչը, տաքացրած կացիններ կապելով նրա վզին, ի վերջո այդ տաքացրած կացիններով ճեղքեցին նրա կուրծքը և հանեցին սիրտը և կերան իր աչքի առաջ, մինչդեռ ինքը մահանում էր, և դարձի եկածներին նույնպես այսպես տանջելով սպանեցին։ Ահա, սիրելիներս, այսօրվա հակաքրիստոս ամերիկյան նաև լիբերալիստ անհավատ այս պեղծ մարդիկ փորձում են ներկայացնել ընդհանրապես Ամերիկայի ցեղերի հետ աշխատած սուրբ կաթոլիկներին որպես հանցագործներ, որ ուզում են փոխել նրանց մշակույթը։ Ուրեմն մարդակերության և դիակակերության մշակույթի մասին է այստեղ խոսքը և սատանայի պաշտության։ Եվ հիմնականում ես ինքս խոսել եմ բնիկ ցեղերից դուրս եկած մարդկանց հետ, կիրթ մարդկանց հետ, որոնք իրենց պատմությունը ավելի ներսից գիտեին, և ասում էին, որ քրմերի տիրապետությունը այս ցեղերի վրա կատարվում էր հալյուցինացիա ստեղծող այս բույսերի օգտագործում, այսինքն դրակներ են օգտագործել, և նաև նրանք ստիպում էին դա ծխել ժողովրդին, նրանց ամբողջ սեսերը ուրեմն անցնում էր այս հալյուցինացված այս դրակների իրավիճակի մեջ, երբ որ նրանք արդեն տեսնում էին դևեր, և ամեն ինչը իրենց թելադրվում էր դևերի կողմից։ Այս իրենց մի պատմություն հայր Բրիբովի ֆրանսիացի Հիսուսյան սրբերի, որոնք դարձի բերեցին Հյուսային Ամերիկայի, Միացյալ Նահանգների և Կանադայի այդ ցեղերին, և պաստորեն այս երկիրը օրհնված է մարտիրոսների արյամբ, և այսօր ինչ ենք հասկանում մենք այս մարդկանց զոհաբերությունից։ Մենք հասկանում ենք այն, ինչ որ Սուրբ Իգնատիուս Լոյոլան, որ իրենց պաստորեն առաջնորդներ, իրենց Հիսուսյան միաբանության, և նա ներկայացնում է իր փիլիսոփայությունը որպես ուղեցույց բոլորին, առայն, որ մարդը ծնվել է Աստծո համար, մնացած ամեն ինչը երկրորդական է, երկար կապրենք, կարճ կապրենք, ցավ ենք զգում, ցավ չենք զգում, փառավորված ենք, թե արհամարված ենք, աղքատ ենք, թե հարուստ ենք, այդ ամեն ինչը աղբ է, և իրական ռացիոնալ մարդը պետք է հասկանա, որ ժամանակը շատ քիչ է, և իր հաշտությունը գտնի Աստծո հետ, Քրիստոսի միջոցով, և ահա մեծագույն սերը, ինչպես ասում են, այով, որ տալիս է իր կյանքը ուրիշների փրկության համար, որը այս դեպքում մենք ունենք Հիսուսյան այս կրոնավորների իդեմս, և ինչ կարող եմ ասել, մեր օրերում մենք անգամ քաղաքականապես սխալ ենք համարում խոսել քրիստոնեության մասին կամ ներկայացնել մեզ որպես քրիստոնյա,
vor dar nume pastor în mergea corța în mam paceara, asfață urățuți un cinerum. Manavantă asfața amenașată atome martu meci marta hagiuțiune. Jamanac cica marta în sace analu. Jamanac carce. Eva, iete ancam duc, intarc me scandal nere, zerentanicum, zerhamanchi meci. După petke ait masin bolorina sec, vor aha, ceșmarit asfaznei surpirortuțion, vor era ceap, anstecț, stehțarar, luise, încă anstecțe, baiți încă stehțarare, încă banagan, rațional luise. Jamanac neriț arat, havite noren, jamanac nerimeci, egrort anză, Հայր որդի Սուրբ Հոգի, այդպես ենք անվանում այս մեկ աստվածությունը եւ ժամանակների մեջ երկրորդ անձը Հիսուս մարդացա որպես ճշմարիտ մարդ, կատարյալ եւ ճշմարիտ Աստված եւ նրան մարդկանց չարության ամենամեծ բացահայտումը եղավ, երբ որ խաչեցին անմեղին, որովհետեւ հիշենք, որ Հիսուսին ծեծողները անգամ չէին կարող դիմանալ նրա հայացքին եւ նրա երեսին շոր էին գցում։ Այսօր մենք հասել ենք այստեղ, երբ ժամանակի իշխանը, որն է Սատանան, մարդիկ այդպես ընտրեցին, այլևս մեզ չի տանում արյան մարտիրոսության, որովհետև ինքը հասկացել է, որ դա մարդու համար ավելի հեշտ է, եւ նա աշխատում է խափությամբ, նա գողանում է ձեր միտքը, նա գողանում է ձեր հոգին, նա խափում է ձեզ բախեցած պահելով այս կովիդներից, եւ ես ձեզ ասեմ, որ վերադարձա Ատլանտիկապի իմ ճանապարհորդությունից Միացյալ Նահանգների եւ մնացի ապշած, մարդիկ դիմակ չեն կրում, լրիվ արհամարված եմ վակցինացիայի պահանջը, կան ռեստորաններում պետք է ցույց տաս այդ անձնագիրը, որպեսզի մտնես այնտեղ, ոչ մեկը չի պահանջում, դա այդ մասին խոսակցություն չկա ընդհանրապես, իսկ այն ռեստորանը, որը գրված է, որ ցույց տվեք այդ վակցինացիան, փակված է, մարդիկ այնտեղ չեն գնում, եւ ահա ինձ համար մեծ զարմանալի երևույթ է Կալիֆորնիան եւ Լոս Անջելոսը, երբ որ ես տեսնում եմ, որ մարդիկ բոլորը դիմակավորված են եւ ստրուկի տգետ, ստրուկների հոգեբանությամբ, եւ իհարկե տվյալ դեպքում ես եղա այնտեղ Միացյալ Նահանգների էլիտի, այսինքն բարձրագույն խավի քաղաքներում եւ նրանց հետ շփվեցի, եւ ինչպես տեսնում ենք, նրանցից այս մտավորական բարձր խավը իրիսկ առաջարկած այս անցկացրած օրենքներին չի ենթարկվում, ենթարկվում են միայն տգետ, անուս, վախկոտ ստրուկները, եւ ահա հայկական խանութ ես մտա առանց այդ դիմակի, եւ մի կին դիմակով էր այնտեղ, եւ ես ասաց, ինչու ես դիմակ կրում, վա ես իմ ինչի, ինչը մահացավ, լսեք, դա արդեն ապացուցված է, կովիդ այդպիսի բան չկա, դա մալարիա է, կամ դա ֆլուի, այսինքն գրիպի վիրուսային տեսակ է, որի բուժումը կա, բուժվեք եւ մի մահացեք, իսկ եթե ընկնում եք հիվանդանոց, նրանք կարող են ձեզ մահացնել, որովհետեւ դրա համար մակից փող են ստանում մարդասպանության համար, սա հաստատված է, 5000-ից ավել էքսպերտ բժիշկներ ստորագրել են, դգրված է դա ինտերնետի վրա, ամենտեղ կա, և բողոքում են, և ՄԱԿ-ի այս համաշխարհային առողջապահության այս կազմակերպությանը, և CDC-ի կոչեցվածին, առ այն, որ ոչ մի բան իրենց արարքների մեջ, իրենց անցկացրած, սկզբում խորհուրդ էր, հետո արդեն դարձավ հրաման, այս COVID-ի տերորը բացարձակապես քաղաքական տերոր է, մարդկանց շահագործելու, իրենք ունեն շատ մեծ ներդրումներ Չինաստանից, Ռոքֆելլերի, Ռոթշիլդների այս ֆոնդերից, եւ ահա դա մի կոնտրոլ անելու ձև է, որը հիմնականում թիրախավորում է միջին դասակարգը,
որպեսզի մարդիկ կախված լինեն պետական օրգաններից, պետական սիստեմը դառնա ստրկական սիստեմ, այո, ճիշտ այնպես, ինչպես գրված է հայտնության մեջ 666-ի մասին, եւ ինչպես տեսնում ենք, մեր Տերը մեզ զգուշացրել է այդ մասին։ Իրենք միանգամից չկարողացան անասունների նման մեզ չիպավորել, բայց Չինաստանը ունի այդ օրինակը, ինչպես բացարձակ կոնտրոլը ենթարկել մարդկանց, եւ ահա իրենք աստիճանաբար են դա անում։ Շուտով պիտի մեզ վրա ստիպեն այս, ինչպես թե համակենտրոնության ճամբարներում, ով հրեա էր, ստիպում էին այդ Դավիթի խաչը կրել, այդպիսի մի խաչ պիտի մեզ տան, ով որ վակցինացված չէ, և ժողովրդին պիտի ստիպեն, որ այդպիսիներին ենթարկեն սաբոտաժի, բոյկոտի, հեռուփախչեն այդպիսիներից։ Այսինքն հասարակությունը իրենք դարձնում են լուսնոտների, հոգեկան հիվանդների հասարակություն, և իրենք հույս ունեն, որ այդ ամբոխը կա, իհարկե կա։ Եթե այդ ամբոխը չլիներ, ով իր բանական մտքով կընտրեր հոմոսեքսուալիստ այլասերված Նիկոլ Փաշինյանին, որը մարդ չէ, նա ճիվաղ է, ոչ մի սրբության հասկացողություն իր մոտ չկա, եւ այդպիսիները կան ամեն երկրում, եւ հիմա ամբողջ հարցն է, որ այդպիսիները ունեն ղեկավարության բոլոր պոստերը, բոլոր հնարավորությունները։ Հիմա վերադառնալով մեր Հյուսիսային Ամերիկայի մարտիրոսներին, ինչ է պատահում այսօրվա, այսօրվա մարդակերությանը, այսօրվա անտեսանելի այս դիվական ուժերին, որոնք բռնել են մարդկանց, նրանց թուլակամության, նրանց անհավատության և նրանց պաստոյն կյանքից կարճած այս ողորմելության այդ հատկանիշներից, և դրանից է, որ նրանք կարողանում են այս իրենց հնարած ստերը և կովիդի տերորը տարածել, և հատկապես հայերի մոտ է այդ ստրկամոտությունը, ահա այս մեկը մեռավ, այն մեկը մեռավ, ինչ-որ մարդիկ կան, որ նաև ստեր են տարածում, պանիկա են տարածում ձեր մեջ, և ոչ մեկը, եթե ես Հայաստանում լինեի, ես անմիջապես կգնայի բոլորի հետևից և կհասկանայի իրավիճակը, բայց ցավոք սրտի ես չեմ լսում ոչ մեկին, որ այդ ուսումնասիրությունը անի, հասկանա, թե ինչու են հայերը այսքան փոքրոգի, այսքան նենգ, այսքան վախկոտ, այսքան ստրուկ, և իհարկե համեմատելով մյուս նահանգների հետ, Կալիֆոռնիան է այդպեսին, չգիտեմ ինչու, որովհետև այստեղ պաստորեն չկա այդ գիտակից սխավը կրթված, որից էլ օգտվում են այստեղի արտոնյալները, իրենք ու վակցին չեն անելու, իրենք ու Նյուսմա նահանգապետով, իրենց քաղաքապետով, ու իրենք չեն վակցինացվում կամ կրում դիմակ, երբեք, ինչի մասն է խոսքը, իրենք երջանկանում են, երբ որ տեսնում են մարդկանց այսքան ստորացված, և իհարկե ինձ նմաններին էլ իրենք ատում են, բայց ծիծաղում են, ով վերջում է ծիծաղում։ Ահա սիրելիներս, այսօր մենք երևի թե Աստծո կողմից այն մարդիկ, որոնք տեսնում են այս ամեն ինչը, իրենք են կոնսպիրատորները, ոչ թե մենք, ինչպես Նոյա իր ժամանակ բոլորին ասում էր հեղեղը լինելու, շտկեք ձեր վարքագիծը կամ բոլորը մեռնելու եք, և ծիծաղում էին նրա վրա, 40 տարի նավը կառուցում էր, բոլորը կանգնած ծիծաղում էին նրա վրա, հետո էլ ինքը ծիծաղեց վերջում բոլորի վրա, այսինքն թե հիմա էլ նույնն է, արհավիրքը, մարդիկ խրվել են անաստվածության և սարսափել են պեղծ օրենքների մեջ, անգամ հիբրիդ փորձերը արդեն հաջողվում է, մինչև հիմա չէր հաջողվում, հիմա կարողանում են աշխատող կենդանի արգանդի սաղմը հանել և դնել խոզի արգանդում, և ստացվում են ինչ-որ մի բան, սրանք բաներ են, սիրելիներս, որոնք պիտի բերեն Աստծո մեծագույն բարկությունը, ես ձեզ ասում եմ մեծագույն բարկությունը, և երբ որ բարկությունը գա, ինքը չի նայելու, որ ահա այս մարդիկ քրիստոնյաներ են, այս մարդիկ պիղծ են,
մեկին խնայեմ, մեկին պատժեմ, պատիժը գալու է մի անգամից, արդարների համար որպես փրկություն և այս պիղծ մարդկանց համար որպես հավիտենական դժողքի դատապարտություն։ Ինչի է Աստված սպասում, Աստված սպասում է, որպեսի, եթե դուք կարդաք հայտնության վերջին էջը, ասում է, որ ես սպասում եմ, Հիսուս խոսում է իր անունից, որ չարը ավելի պիտի չարանա և բարին ավելի պիտի բարիանա, այսինքն թե վերջնական դատապարտության համար դժողքի կամ փառավորության համար ի հերկինս, Աստված փորձում է մարդուն այնքան, որ նա դառնա 100% կամ չար, կամ 100% բարի։ Սիրելի իմ քրիստոնյաներս, հիշեք, որ կիսատ քրիստոնյա լինել չկա։ Դուք պետք է լինեք 100% լինելով այն բարոյականության, այն մտքի, այն հավատքի մեջ, որը պահանջում է մեզնից Աստված, ամբողջ հոգով, մտքով, ամբողջ էությամբ տրվել Աստծուն, խնդրել Աստծո ողորմությունը մեր մեղքերի համար ամեն վարկյան։ Եվ ահա, ինչպես Սուրբ Լոյոլան է ասում, դրա համար ենք ծնվել մենք, որովհետև Աստված մեզ ստեղծեց, և մենք պատկանում ենք Աստծուն, և մեր միտքը էությունը հոգին պետք է ծառայի իրեն և չհաջողանա և չպնդրի ուրիշը այլ բան մարդկանց մեջ։ Ահա այսօր մենք տեսանք, որ հայր Բրեբիոֆի նման հերոսները չվախեցան, գնացին, ապրեցին, մի քանի տարի ապրեցին այդ կղկղանքի մեջ, դիակների մեջ, բայց նրանք մեռնող մարդկանց հոգիները փրկեցին և այսօր Փառք Աստծո, որ Միացյալ Նահանգները և Կանադան, ամբողջ Ամերիկան ծանոթ է Քրիստոսին, Քրիստոսի հրաշներին, և ահա իրենց ընտրությունն է վերջին ժամանակները։ Ես ձեզ մի բան պատմեմ, իմ դստերս բարեկամներից մեկը հարևանը, ուներ մի շուն, ֆրանսիական բուլդոգ, որի հետ ես մի երկու շաբաթ մնացի, այսինքն տանում էինք, ման էինք, տալիս, խաղում էինք, ես չգիտեի բուլդոգներին, բայց դրանք շատ հետաքրքիր շներ են, գիտեք, շատ մեծ անհատականություն ունեն, իրենք այչունը զարմանալիորեն լսում է ձայները, երբ որ նա լարվում էր, ակաժները սրաց, մենք ոչին չենք լսում, ասենք թե ինչ-որ մի տեղ մի աղմուկ կա, բայց ահա ինքը շրջում էր իր գլուխը և ակաժները սրաց և մենք գիտենք, որ այնտեղ ինչ-որ մի աղմուկ կա։ Եվ դա բավականին զվարճալի երևույթ էր, հրաշալի շուն և մաքուր ցեղ, մաքուր բուլդոգները ուրեմն ունեն շնչառության արատ, լիաթոք նրանք չեն շնչում, ինքն էլ պասոյն իր շնչառությունը դու լսում ես։ Եվ ահա նա ուներ մի կամպնից Doug Walker, այսինքն թե այն ժամին, որ իր տերերը գնում էին աշխատանքի, այս կամպնից գալիս էին, իրեն շանը տանում են մանտալու, շուն անպայման պետք է դուրս գա մանգալու։ Եվ ահա իրենք չգիտեին, որ այս բուլդոգը մաքուր ցեղ է և այսպիսի բուլդոգները արևի տակ 10 րոպեից ավել չեն կարող մնալ, շատ զգայուն են իրենք, որտև իրենց շնչառության այդ դեմքը իրենց տափակ է և իրենց շնչառության օրգանները շատ նուրբ են, խցանվում են շոքից կարծեմ։ Մի խոսքով այդ օրը ուրեմն շունը տուն եկավ և սկսեց սատկել, տարանք հիվանդանոց, բոլոր սխառնվեցինք իրար, որովհետև շատ անսպասելի էր, ինքը կոմայի մեջ ընկավ։ 4 օր փաստորեն հոգեվարքի մեջ էր, փսխում էր արյուն, այսինքն իր քիդնին որն էր, երիկամները կարծեմ, չէին աշխատում, և լուծում էր արյուն, և աչքերը լրիվ արյամբ լցված էին, չէր ուտում ոչինչ, սիստեմայի տակ էր։ Այդ օր երեկոյան, երբ որ մենք գնացինք այցելելու շանը,
Բժիշկը ասաց, որ իրավիճակը այսպեսին է, պետք է հաշտվեք, որ շունը մեռնում է։ Եվ տեսնելով շան հետ կապված այս մարդկանց մեծ հուզմունքը, դա բնական բան է իհարկե, ես իրենց էլ խղճացի, որովհետև արդեն բավականին մեծ փողեր ծախսել էին այս շան վրա և պլանավորում էին ավելի մեծ փողեր ծախսել, դա ես ինչ-որ մի այդպիսի procedure-ի վրա։ Եվ ահա ես բժշկին ասեցի, բժշկ ասեցի, դու արեցիր քո լավագույնը, ես որպես այս շանը սիրող մարդ և քրիստոնյա, թույլ տվեք անեմ իմ լավագույնը։ Պատմեցի Սուրբ Ֆրանցիսկ Ասիզի մասին, առայն որ նա ապրել է համարյա միշտ կենդանիների շրջանում, կենդանիների հետ, օգնել է կենդանիներին, միշտ օրհնում էր, միշտ խոսում էր նրանց հետ, և պատկերացրեք, որ երբ ինքը սկսում էր քարոզել, փառք տվեք ինձ հետ, դուք թռչուններ, թռչունները ամեն կողմից հավաքվում էին, սկսում էին ծլվլալ, կամ երբ որ նա ափին կանգնում էր և ասում, արարածներ, իմացեք, ճանաչեք ձեր ստեղծող Հիսուս Քրիստոսին, նա ջրերի վրա քայլում էր, նա գիտի ձեզ, ձեր կարիքները, ամբողջ ափը լցվում էին ձկներով, այնպես որ մարդիկ սարսափահար այդ տեղից փախչում էին։ Սուրբ Ֆրանցիսկը մեծ հրաշագործ էր և համարվում է կենդանական աշխարհի բարեխոս սուրբը։ Եվ ահա ես խնդրեցի Սուրբ Ֆրանցիսկ Ասիզեցի, ասացի, դու որ մշտապես հոգ ես տարել կենդանիներին և պաշտպանել ես նրանց, ես քեզ խնդրում եմ հրաշքի համար, որովհետև այս շունը, այս փոքրիկ արարածը, որ ընդամենը մի քանի տարվա կյանք ունի, սխալմամբ այժմ մեռնում է, ես քեզ շատ եմ խնդրում, կատարիր այսօր հրաշք և թող շունը ապրի։ Ասացի աղոթքս, բոլոր այնտեղ էին, քույրերը, էլի բժիշկներ կային, բոլոր նայում էին ինձ, որովհետև չլսված բան է քրիստոնյան այստեղ հիմա։ Եվ հեռացանք, դա կլիներ մոտապես ժամը 3:10-ը, և հա առավոտյան բժիշկը մեզ զանգ տվեց և ասաց, որ ահա կատարվեց հրաշք, շունը այլևս արյուն չի միզում և արյուն չի պսխում, շունը կերավ, շունը քայլում է և տարան անալիզի քիդնին, իր երիկամներ վերականգնվել են։ Իհարկե ես մեծ գնացի հատուկ եկեղեցի շնորհակալություն ասեցի Սուրբ Ֆրանցիսկ Ասիզեցուն, որ լսեց իմ ողորմելիս աղոթքը, անգամ շանը վերակենդանացնելու, չգիտեմ բժիշկները հասկացան դա թե ոչ, այս շան տերը բավական անհավատ մարդ էր, բայց ես հասկացա, որ ինքն էլ չի հասկացել և դա վերագրում էր բժիշկներին, ցավոք սրտին, բայց ինչ եմ ուզում ասել, սիրելներ, շատ կարևոր է, ինչպես և տերը ասում է, նայեցեք վայրի թռչուններին, ինչպես են նրանք մտածում, ինչպես են նրանք ապրում, ոչ մտածում են հագնելու մասին, որ չուտելու կամ շուշաններին, այդ օրինակը բերում է։ Հիմա տեսեք, իմ մի փոքրիկ աղոթքով սատկած շունը վերակենդանացավ, հարություն առավ։ Դուք պատկերացնում եք Աստծո սերը մեր նկատմամբ։ Այսինքն, եթե դուք ընդունում եք Հիսուս Քրիստոսին որպես ձեր Փրկիչ, որտեղ մենք ինքը իր հզորությունը Աստված որպես հայր Աստծո որդի ինքը իր զորությունը տվեց Սուրբ Պետրոսին, եկեղեցուն տվեց իր զորությունը, և Սուրբ Ասիզեցին և բոլոր մեր սրբերը այդպիսի հրաշագործություն, հրաշագործ մարդիկ էին, որտև իրենք ստացել էին այդ զորությունը Աստծուց, և մանավանդ երբ որ մենք դուրս են գալիս մարմնից և արդեն միանում ենք Աստծուն, մենք նույնպես քրիստոնյաներս ունենք այդ զորությունը մարդկանց օգնելու և նրանց աղոթքները Աստծո միջոցով անելու, որի պատճառով էլ Սուրբ Նարեկացին ասում է,
Սարսափելի է մտածել, բայց մենք աստվածներ ենք։ Շատ սարսափելի է մտածել։ Բայց այս պարագայում մենք աստվածներ ենք, երբ որ մենք գիտենք մեր տեղը Աստծո կողքին, մեր եւ գիտենք մեր ընկած տեղը, մեր թուլության պոտենցիալը, մեր նախածին մեղքի զորությունը, որ ամեն վարկյան մարդ լինելուց մենք կարող ենք իջնել անգամ անասունի մակարդակի, բայց հա ի Քրիստոս մենք անասունից դառնում ենք մարդ եւ գնալով կատարելության մարդուց դառնում ենք Աստված ի Քրիստոս, սիրելիներս։ Չսխալվեք, թույլ չտաք, որ ձեր հավատքը որևէ մեկը սասանի, եթե պատասխան չեք գտնում այս չար մարդկանց, պարզապես չգայթակղվեք երբեք եւ իմացեք, որ ձեր փոքրիկ հավատքով դուք կփրկվեք ձեզ, Աստված ձեզ կփրկի, եթե դուք իսկապես սերո հավատք ունեք, պահում եք 10 պատվիրանները, կարդացեք Հայր Մերը, Նիկյո Հանգանակը, ես գիտեմ ինքս հիմա, ես այստեղ դժվարանում եմ որևէ եկեղեցի գնալ, չկա այն եկեղեցին, որը լինի սկզնական եկեղեցի իր դավանաբանությամբ եւ իր ուղափառությամբ։ Եվ ահա ես տանը կիրակի օրը ինքս եմ կարդում եմ ժամագիրքը, հայկական եւ լատինական, նույնն է դա, նույն տեքստն է, եւ ստանում եմ հոգեոր հաղորդություն, եւ դա նույնպես մարտիրոսություն է, որովհետեւ ինձ համար շատ դժվար է դա։ Բավականին մեծ տառապանք է այսօրվա եկեղեցու խավարած վիճակը, եւ մենք էլ երևի թե այդպես ենք կոչում մարտիրոսներ, այդպես ենք մեր սիրտը փաստորեն հոշոտվում է դևերի կողմից, ոչ ֆիզիկապես ինչպես Հայր Բրիբյուֆի, բայց մենք տեսնում ենք այս բաժանումները համայնքում, թշնամությունները ընտանիքում, ատելություն իրար, եւ դա ինձ թվում է ավելի դժվար է, քան իհարկե ես չգիտեմ, բայց ես գիտեմ, որ մարտիրոսները մեծ սիրով են, մեծ երջանկությամբ են մարտիրոսում, որովհետեւ այդ պահին Քրիստոս երևում է իրենց։ Բայց հա մենք ասում ենք այս խավարի միջով կենթանի թաղված են գերեզմանի մեջ։ Սիրելիներս, պետք է հասկանաք սա, շատ դժվար իրավիճակի մեջ ենք մենք բոլորս, բայց պահենք մեր հավատքը անաղարտ, որովհետև եթե հոգևոր հայացք ունենաք եւ նայեք ձեր շուրջը, չվախենաք, ասեմ, որ դուք կտեսնեք միլիարդավոր սատանաներ ձեր դիվական ուժեր ձեր կողքին։ Չկա հողի վրա հիմա մի ինչ, որտեղ սատանայական ուժերը, դևերը իրենց տեսքով գրաված չլինեն։ Եվ այս օղակը սխմվում է ձեր կողմը, դեպի ձեզ, սխվում է ձեզ վրա, որպեսզի դուք կորցնեք ձեր հավատքը, կատարեք բոլոր տեսակի զոհաբերություններ, կան դեռ լավ քահանաներ, ես Ատլանտի կապում գտա մի քահանա, լատին ծեսի, խոստովանվեցի, եւ ինքը ինձ ասաց, որպես ապաշխարանք, ասաց, որ պետք է ծոմ պահեմ, այսինքն ոչինչ չուտեմ, որովհետև ոչինչ չուտելով մարդը ավելի հոգևոր է դառնում, ավելի զգայուն է իրավիճակին։ Եվ ես գիտեի, որ ինքը ճիշտ է ասում, ես ծոմ պահում եմ, բայց ծոմ երևի թե տարիքի բերումով որոշեցի չպահել, բայց դա սխալ է։ Եվ ծոմ պահելով մի քանի օր ես բավականին մեծ օրհնություն զգացի ինձ վրա։ Ինչ եմ ուզում ասել, սիրելիներս, դուք մտածեք այն մաքսիմալ իրավիճակը, որը ձեզ կօրհնի, եւ ինքներդ ձեզ կփրկեք, իմացեք, որ դա էլ է մարտիրոսություն։ Մարտիրոսությունը, որ չարիքը այնքան խիտ է, եւ դուք չունեք ղեկավար, հոգեոր ղեկավար, քահանան միայն դատարկա խոսում է, ընդհանուր բաներ է ասում, նրանք հոգեոր չեն, որ իրենց հոգեոր կյանքից այս պահին որ սատանան է գործում, ինչպես է գործում, ինչ վտանգ կա հոգու համար, դրանք բոլոր ֆիզիոլոգիան է հոգևոր կյանքի, որոնցից իրեն գաղափար չունեն, որտեղ հոգևորներ չեն, այսինքն մենք լքված ենք, ահա հովիվը խփված է,
Եվ Քրիստոսի հոտը ծրված է, բայց մենք պիտի չհուսահատվենք, անենք զոհաբերություններ, նայենք մեր լեզուն, մեր սիրտը, մաքուր պահենք մեր սիրտը և կատարենք մեր քրիստոնյայի պարտականությունը, մեր աղոթքները, մեր հավատքը և բացարձակապես մանավանդ հիմա այս չարիքի մեջ պետք է հեռու մնալ անհավատ մարդկանցից կամ այն քրիստոնյաներից, որոնք ձևական են և դուք Աստված ձեզ կուղեկցի։ Նորից հիշեցնեմ հայր Բրիբոֆի Հիսուսյան կրոնավորները, որոնք դաժանաբար մի 10 հոգի էին կարծեմ, բոլորին էլ իրենք դաժանաբար սպանեցին և ահա Ամերիկան դարձի եկավ այս մարտիրոսների արյամբ։ Եվ այսօր պաստորեն մենք մարտիրոսում ենք առանց արյուն և պաստորեն մեր փրկությունը դրված է մեզ վրա, որ նշանակում է մենք մեր կապը Աստծո հետ, հոգևոր կապը, մտային կապը, ամեն տեսակի կապը, բացարձակապես պետք է զգոն, արթուն և ուժեղ պահենք, հակառակ դեպքում մեր հոգիները կկորչեն։